Բարև բոլորին։ Այսօր մեզնի մեքենայի հյուրեք է, որը երբ որ քաղաքում անցնում է, ուղղակի չես կարող մեդ կողմ չնայես։ Ճիշտ է, մի քիչ շատացել են հիմա այդ մեքենաները մեր քաղաքում, բայց ինձ թվում է մեկը ինքը իր ակտուալությունը չի կորցրել ու չի կորցնելու։ Նենց որ դիմավորեք Mustang 2016 թվականի EcoBoost Premium 2.3 Turbo. Best in the game, invest in my name, check no restraints, I'm obsessed with the pain, I ingest, I retain, assess and I change, possessed by the thought I'll be free one day from society's restraints, money, clout and fame, mud disease, a plague, we all love to hate, have to play the game, have to make a name, all our insecurities. Մեքենան, ոնց ասեցի, 2016 թվականին է 2.3 տուրբո մոտորով։ Ինքը իրականում ցենց շատ վայրենի ավտո է, շատ վայրենի մոտորով։ Շատերը ասում են 2.3-ը դե լավ փոքր է, քիչ է, բայց միանալը քշեք, որ զգաք տարբերությունը։ 3.7-ն է կասել համամիտեմ, բայց նա տուրբոյով չի լինում։ Այս հրա տուրբոն իր տուրբոյի հաշվին ինքը մի ուրիշ ձև է գնում, որ հավատացեք։ Ու իր տարբերությունը մեծ մոտորը ինքը քիչ է ծախսում։ Սա մոտարապես 13 լիտր կծախսի, իսկ 3.7-ը ինձ թվում է միջով 20 կհասնի։ Ընթացքում այդ ավտոյը կգտնենք, մի հատ կփորձարկենք։ Մի հատ ուղղակի ուզում ձեզ ցույց տամ իր գեղեցկությունը, լսեք։ Ինքը համ ագրեսիվ, համ բրուտալ, համ սենց վայրենի, այդ ամեն ինչ այդ մեկտեղ, շատ լավ կառավարվող, շատ հավես, ճիշտ է, երկու հոգու ավտո է, որտեվ հետևը սրան, որ ասում են, հետևը նստելու տեղ կա, բայց դա այդքան էլ դա տենց չի էլի, յակա յա չկա այդ վիճակնա։ Ինքը էմոցիա, ադրենալին փոխանցող մեքենա է։ Այս ավտոյի վրա առաջի հայացքից, որ դիմացից նայեմ ես, ահա որ շատ սիրուն է ստացվել լիպերի իր վրա, շատ սիրուն են մտածել ու ընդհանուր առմամբ դիմացից, որ սենց նայեմ ես այս երկար կապոտ վիճակը, ինչը շատերի համար սենց մարդիկ ընդունված է համարել, որ դա հարմար չի, որ ասում եմ կապոտը չեմ տնում, սենց եմ անում, եթե ավտոյի գաբարիտները զգում ես, պետք չի սենց անել։ Այս ավտոյի այս վիճակը շատ սիրուն տեսք է իրան հաղորդում։ Կոմենտներում դուք գրեք, ձեզ դուր է գալի, թե չէ, ինձ շատ է դուր գալիս։ Անվահեցեր, ինքը ստոկով լինում է R18, այս մեքենայի վրա սեփականատերը փոխել է R20, առաջի հայացքից թվում է, թե երևի ինքը շատ չոր պետք է լինի, բայց չէ, ես քշել եմ, ինքը շատ հավար է, շատ կոմֆորտ է ու հաստատ ավելի սիրուն է, քան R18-երը, գնահատեք։ Ուզեմ ուշադրություն դարձնեք մի հատ պառոգների վրա, ինչքան սիրուն է, ինչքան էսթետիկ է, ինչքան ճիշտ է սա հաշվարկը։ Ինքամ լավն է, ինքամ քյուք է։ Ինքը շատ սիրուն է ու շատ ծաղում է մեքենային, նամանավանդ եթե ավտոյի դեմն ու հետևը նույնպես էս ստիլի, սենց բոդի քիթով հավաքած է, շատ սիրուն է։ Մեքենայի հետ նամ ասում եք, ինչ է առաջին հայացքից աչքի ընկնում, դե բնականաբար Զիուկա, ինքը շատ սիրուն լոգո է, այն որ չգիտեմ, շատ լավ են խորացել։ Այս ավտոյի վրա ինչ է ինձ շատ դուր գալիս, իր կամերայի տեղը ու դիրքը։ Նախ, ընդհանրապես կամերաները են, որ երբ որ դու վերցում պրոստը դնում ես, որ պրոստը կամերա է, ասես ցույց է տալիս։ Ինքը այդքան քեզ ուղղորդող չի, եթե դու չես տեսնում քո ներքևի այս գիծը, որ դու պատկերացում կազմես, թե ինչով ինչքան կարելի է մոտենալ։ Մեքենան ունի բնականաբար Paktronic, որը շատ հարմարավետ է մեր օրոք։ Մեքենայի վրա կա երկու կողմից խլացուցիչներ, որոնք որ մարդիկ կան, որ փոփոխում սարքում են ցած երկու հատ վիխլոպով, բայց սա էլ է շատ սիրուն։ Այս մեքենայի վրա շատ սեփականատերեր ավելացնում են մի հատ դետալ, որը իրականում իրան շատ է սազում, բայց սպորնի հարց է, այլ ինալու բիծելա։ Ետնապակին մեկ էլ է սպողքի փուճուր շուշակի վրա ավելացնում են խրիկներ, որ իրան սարքումը ավելի բրուտալ։ Եթե չեմ սխալվում, սա շատ մեծ մոտորները GT-ները, բան իրենք ունենում են, բայց կոնկրետ այս մոդելը զավակոյի դա չի ունենում։ Ձեզ եմ ուզում ցույց տամ մի հատ շատ հարմար բան, որ այս մեքենան ինքը զավակոյ ունի։ Այն էլ ամառվա համար, երբ որ շատ շոգ է, իսկ դու ուզում ես գազ նստես մեքենան ու ինքը սառը լինի։ Ինչի մասին է խոսքը, դե իհարկե հեռահաշ ավտոն հոտ տալու։ Պատկերացնեք ինչքան հարմար է։ Ու ի տարբերություն մնացած մեքենաների, ովքեր որ վրան ավելացնում են, դա կլինի Tamagavka, այնտեղ չգիտեմ, Pandora, բան, այնտեղ լիքը համակարգիչներ կա։ Այս հարավ վրաս գացիք, որ սխմեցի վրաս ավտոն խոտ ընկավ, այսինքն ինքը հասկացա, ոչ թե այնտեղ մի հատ ռելե, ուրիշ ռելե ինֆորմացիա փոխանցեց, մի հատ բան եղավ, նոր խոտ ընկավ, չէ։ Միանգամից միացավ ինքը։ Այս մեքենան ունի մեր ժողովրդական ձևով ասած բիզկլյուչիվոյ դոստուպ, այսինքն մեքենան երբ որ դուրս փագա, գալիս ենք մոտիկ ուղակի։ Իմ կարծիքով նա չի տենց որ սենց wow moment է, բայց իրականում ինքը տենց հավես է, էլի, այս մեքենան ունի այդ համակարգը։ Դե բնականաբար նույն ձևով էլ դուրը փակվեց։
Նախ ինքը շատ հարմար է, չես կարա ասես տենց չի։ Ուզում երկու բան ստեղ նշեմ, որ տենց շատ տարբերվող է մնացած այս մոդելների հետ։ Ստեղ տեսնում ենք այսպես գծեր։ Սա լինում է 64 թվի մուստանգների մեջ, մեկ է այս պակալենիայի ֆուլերի մեջ։ Ինքը առաջի հայացքից ցենց ոնց որ քիչ բան լինի, ցենց շատ եսի միջ մեծ բան չի, բայց ցեժը հավես է, էլի որ գիտակցում ես, որ 64 թվի ինչ-որ բան փորել են ստեղ, ու ինքը իրականում 64 թվին ընդհանուր արմամբ նմանություն ունի, բայց կոնկրետ էսի են, որ ցենց բերել են, որ ովքեր որ սիրահար են, ասեն, հա, իմը տես տես բանը ունի։ Ինքը ցենց շատ սիրուն ինչ-որ բան չի, բայց շատ հետաքրքիր է, որ սա կա։ Ինչ եմ ուզում շատ անպայման ցույց տամ, որ միշտ են որ ասում են դե BMW, BMW խես, ասում հիմա ասեմ խեմ BMW-ն ասում։ Այդի, ուրեմն ինքը ունի այստեղ այսպես մի հատ դետալ մագնիսով։ Ինչի համար է ինքը։ Երբ որ դու նստում ես, ռեմենը անցկացնում ես այսպես, որ ինքը մոտիկ լինի, այսինքն երբ որ դու ուզնես գցես ռեմենը, այս ձերով չհասնես այնտեղ, հիմա նստեմ ցուստամ։ Որ ուզնես այսպես բռնես, կարենաս բռնես, թե չէ ինքը որ ստեղ չլինի, այսպես լինի։ Ձերով պետք է հասնես, եսին որտեղից բռնես։ Խոսանք BMW-ի հետի տարբերության մասին։ BMW-ի մոտ, եթե վերցնենք 92-ը, երբ որ դու նստում ես մեքենան, մեքենան խոտ ես տալիս, ինքը մի հատ նոշկով այսպես առաջ է բերում, ինքը գալիս հասնում է այստեղ ինչև դաժը։ Իսկ 46 կուզովի մեջ ճիշտ է կաբրիոլետի մասին է խոսքը։ Նու կարող ես հրա կաբրիոլետն էլ ատենց կոմենտներում կարա գրեք։ Կաբրիոլետների մոտ այս նստատեղի վրա հարմարացած այդ ամբողջը, որ դու էլ ոչ ցկվես, ոչ բան, ուղղակի ես նստում ես, ինքը այստեղից է։ Այսինքն մոտարապես 92-ը այստեղ է հասնում, 46-ն է այստեղ լինում, կաբրիոլետի մասին է խոսքը։ Մեքենայի հետևը նստելու հետ կապված։ Եթե մենք սովորենք տեսնել օրինակ BMW-ների վրա ստեղից պետք է ասենց բան լինի բացելու բան, այս մեքենայի մոտ ստեղից է գալիս այսպես, ու ստեղ ինքը մի հատ փոքր այսպես բռնակ ունի, որ հետևի նստողներ կարան ասենց սխմի ու նստատեղը առաջ բերի, բայց այս մեքենաների 90%-ի մոտ բռնակը կոնկրետ չի աշխատում։ Տեսնենք այս մեկի մոտ աշխատում է, թե չէ, ես տեղյակ չեմ։ Տեսեք չի գալիս։ 90%-ը այս մեքենաների մոտ այս բռնակը չի աշխատում։ Չգիտեմ ինչի է տենց, բայց շատ եմ հանդիպել, կոմենտներում կարա գրեք, ձեր ծաունթինը տենց է, թե չէ, ձերը տենց է, թե չէ։ Դրա համար այստեղով էլի սենց է սանում, ինքը հետ է գնում։ Բնականաբար, քանի որ ինքը կուպե է, իր հետևը վրոդի բի նախատեսված է նստելու համար, մենք ուզում ենք նորից հասկանանք, հետևը նստել լինում է, թե չէ։ Խնդրում ենք մեր Արմանին գա մի հատ փորձի։ Արմ ջան, համեցի։ Ամենը դժվարն է այսի լինելու։ Հələ, հələ փորձի։ Չեմ կարող նստել։ Հələ, հələ։ Ստացվեց նստել։ Լփագի։ Քաշի։ Ոտերը չի թողում, ահա։ Թող, քո չէ, օպե։ Էսի դա։ Աշխարհի ամենաանհարմարն է այսի։ Գլուխս նայ, չեմ կարում բաց։ Իրոք չես կոչ, ուզում կարա։ Սս կարա։ Այ, իսպեսի, օնհնա, երեխեքի համար է էսի։ Երեխեքի ուսում կեքի։ Նստի, հա, հետո ուզեվ չկա։ Ինձ թվում է դուք հասկացաք ստեղ ոնց է նստել, բայց հլի մի ոպե, հիմա ինքը ուզում է իջնի ենթա։ Ալի ինչի ներքև։ Տեսար, որ հետևը մարդ նստեց, ստացվեց իր մոտ, ահա։ Կարող է հետևը մարդ հանստում կշերքա մի անում կամ բան, չգիտեմ, պրոստը բախտըդ բերեց։ Ես ուզում եմ մի հատ տեստեմ, թե ոնց է հիմա ինքը հետ իջնելու։ Դի մտածել է, պետք մի հատ հասկանալ։ Փորձի։ Ռուչկա է չկա, որ բռնվես խոսքի իջնես։ Ահա, համեցի։ Հարմար է էսը։ Լավ է։ Այս փորձությունների մեջ հենց որ մուստանգն է կարա, չկա ավելի անհարմարը հետևը նստելու արցում։ Մի հատ եմ ուզում շատ կարևոր բան նկատեմ ու ասեմ։ Եթե նախորդ մեր եթերներից մեկում հիշեք BMW E63-ը, երբ որ նստարանը ինձ բարձրացնում էր, ինքը մի հատ էլ այսպես առաջ էր բարձրանում, որ ավելի հնարավորություն տա, որ հետևը նստեն։ Այս մեքենան պրոստը սպինքին ասենց գնում գալիս ու տեսակ ոնց է մարդ նստում դուրս գալիս։ Ինձ թվում է իրոք հետևը նստելը ընդհանրապես հնարավոր չի։ Հայլիների տագիտ այդ ընդ սիրուն իրա լոգոյի լույսն է ինքը գցում զավածկոյի, ճիշտ այս դեպքում մեր ձիուկը մի քիչ փշաքաղված է ուղակի, բայց սիրուն է։ Այս մեքենան հենց նստում է, միանգամից աչքիդ է անգնում, այս ամեն ինչի հետ բացի, այս կնոպկեքը,
ոնց որ սամելոտի մեջ էլ նասեմ, որ չեք, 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 այդ վիճակն է։ Ես ընդհանրապես մետալիկա գույները այդքան շատ չեմ սիրում մեքենայի մեջ, բայց սրան շատ-շատ ասազում, այնքան որ, չգիտեմ, իմ մտքով չեր անցնում, որ կարող է իմ դուրը գա, բայց շատ-շատ է դուրս գալիս։ Ինչ ենք տեսնում առաջին հերթին դիմացը։ Ղեկը, ղեկի վրա լիքը կնոպք է, դեսրանք սա հասկանալի է, մուլտիմեդիան է, իր բորդ կոմպյուտերի մնացած ամեն ինչն է, կրուիզ կոնտրոլն է, հեռախոսն է, բլութութն է, այտենց բաներն է, ստեղ չենք խորանում, ստեղ ամեն ինչը շատ պարզ է։ Ուզում եմ այդ մեքենան խոտամ, տորմոզը սխմեցինք, էնջինի լույսը վառվեց։ Որ բռ, միացավ, էլի, դուրս փագեմ։ Մեքենայի հետ կապված, մի երկու բան սենց պրոստը բազովի ասեմ, որ շատ հետաքրքիր բան են խորացել մարդիկ։ Այս ավտոյի մեջ կա բացվետ կեք, այս հատվածնա ոտքերի տակա, բացտական նիկի մեջա, ատեղ Մուստանգ գրածնա, որը որ դու իրա մեջի բորդ կոմպյուտերով բոլոր գույները կարմես փոխես, ցարքես քեզ հաճելի գույներ, ինչպես նաև այս սպիդոմետրի տապլոյի գույները կարմես փոփոխես, ցարքես քեզ հաճելի գույներ։ Ուզում ուշադրություն դարձնենք այս գրվածքին։ Մուստանգ Սայնս 1964 թվական, շատ սիրուն է, որ սենց բան գրում թողում են, որ դու զգում ես իրա ծանրությունը, իրա կշիռը, իրա, չգիտեմ, որ ինչ-որ ուրիշ մեքենայի է, ինքը, որ սենց պրոստ է այնքանը, որ հերթական մեքենաներ չի։ Այս կնոպկեքի մասին եմ ուզում խոսեմ։ Դե բնականաբար սա ավարենիկն է, հասկանում ենք։ Ստեղ անձի զանոցն է, որ սխում ես, tracking control-ն է, որ կանա զանոցը սկսում ենք կոմ։ Ստեղ մի հատ հավես բան կա, ղեկա նկարած, ու ստեղ մենք տեսնում ենք, որ փոխում է սովորական վիճակ նորմալ, սպորտ վիճակը ու կոմֆորտ վիճակը։ Դե կոմֆորտը ու նորմալը հասկացանք, խոսանք սպորտի մասին։ Սպորտի ժամանակ ռուլը ծկվում է, դառնում է ավելի սպորտային, դու իրան որ ավելի լավ կարողանաս կառավարես արագ քշելու ժամանակ։ Ու ամենահավես բանը մոդը։ Կա սովորական նորմալ մոդը, կա սպորտ պլյուս մոդը, կա տրեյք մոդը։ Տեսնում ենք, այդտեղ կասկա է վառվում, ինքը ինքը համխնդալու է, համ ինքը, չգիտեմ, երևի շատ-շատ վայրենի է դառնում, էլի ինքը քեզ խորհուրդ է տալիս այս մոդի ժամանակ կասկով հագնես, որովհետև ինքը ամեն ինչը անջատում է, սաղ ենք, որ ինչը որ պետք է ինքը քո ապահովությունը պահպանի, որ չգիտեմ, զանոց չանի, ես չանի, այս մոդի ժամանակ ինքը ամեն ինչը անջատում է ու դու ես քո արդեն գլխի տերը։ Ու կա Snow Vet-ը, դա դարձա, դա ձմեռային ռեժիմն է։ Մեքենայի մեջ կա, ստեղ տեսնում ենք USB, դա մագի համար է, ինչպես նաև կա երկու հատել կա պատլագոտնիկի տակ, ստեղ կա SD-ի տեղ, կա Prikorivizli տեղ, ինչպես նաև ստեղ էլ կա Prikorivizli տեղ։ Այս ամեն ինչը ընենց այնց դուր գալիս, այնքան սիրուն են մտածել, ինքան չգիտեմ, արա շատ ուրիշ ձև է այս մեքենան, տարբերվում է գրեթե բոլոր ավտոներից իր այս դիզայնով, այս հավես ամեն ինչով։ Զադնի կամերան, այն գծի մասին, որ խոսում էի, այս գիծը, երբ որ սա չի լինում, լիքը մեքենայի մեջ պոստը զադնի կամերա է, հետև ես տեսնում, բայց այս գիծը, որ դու չես տեսնում, չես կարում հասկանաս, մինչև ուր ես հասել, որտեղ կարելի է կանգնել, այսի շատ լավ է։ Ինչպես նաև սկորուստի մոտից կա սպորտ ռեժիմը, գցում ես սպորտ, ինքը դառնում է վայրենի, ենթադրում, որ ստեղից հիմա սպորտ պլյուսն ես միացնում, վաբշե վայրենի ալնում, իսկ եթե կասկա, այն կասկայի տրեք մոտն ես միացնում, էլ վաբշե գնա գալիս եմ։ Մի հատ շատ կարևոր բան է այս մեքենան ունի, ճիշտ է, նստատեղերը երբ որ տակածվողը շատ լավ է, բայց երբ որ նաև սառածվողը, այդ մի հատ անգնահատելի բան է, այդ ռեժիմը այս մեքենան ունի։ Դե կրուիզ կոնտրոլ, մուլտիմեդիա բան, տենց բաներ չեմ խոսում, ինձ թվում է դա սաղ է պարզա, ամեն ինչ ունի, ամեն ինչ շատ լավ աշխատում է։ Այս մեքենան սենց երկու բառով այս վիճակն է, հիմա գնանք ընթացքից տեսնենք ինքը իրան ոնց հասկում փողոցում։ Այս մեքենան քշելուց մի անգամից ուզում ես գազ տաս, այնքան որ ոչ մի դիպի չես ուզում հանգիստ իրան քշես, որովհետև ինքը ոնց որ թեթև մեղած, թեթև գազը սխում, ինքը վրազ առաջ է գնում ու քեզ ստիպում է դու իրան հա գազ տաս, հա գազ տաս, հա գազ տաս։ Շատ բան չեմ ուզում ասեմ, որովհետև իրականում ես ուզում իրան գազավատ անեմ, բայց իրոք խոսքեմ տվել, որ գազավատ չեմ անելու, ասեմ ավելին, խոսքեմ տվել, որ դրիֆտ չեմ անելու, բայց այս մեքենան այդ ամեն ինչը լրիվ ընդ իդեալական է անում, որ դու ուզում ես անես։ Բայց ամեն դեպքում մենք հիմա կփորձենք իրա մոդելը, որը քիչ առաջ ասում էի, մենք հիմա կփորձենք սպորտ պլյուս տարբերակը, այս տիպի տարբերություն միանգամից, ասենք որ դուք պատկերացնեք, ես պրոստը հիմա նույն ձև գազ եմ սխմում, ինքը պրոստը թռնում է առաջ մեքենան, հլը հլը հլը, հիմա ուզում տրեյքը փորձեմ,
նա գցեցինք տրեք, ինքը մի ամեն ինչ անջատել է։ Ժողովուրդ, իրոք էս սրա 2-3-ը իրա տուրբինով, մի հատ լրիվ ուրիշ մեքենա է։ Ինքը այդ ամեն ինչի հետ մեկտեղ, հեսա գցում ենք սովորական նորմալի վրա։ Ինքը շատ կոմֆորտ մի հոգու համար մեքենա է, որ դու պատի քո բոլոր գործերով կարաս ասես մեքենայով գնաս զբաղվես, այդ ամեն ինչից մեկտեղ, երբ որ դու ուզում ես ադրենալին, էմոցիա, չգիտեմ, ինչ որ խաչմերուկից խաչմերուկ, ինչ որ բան ես ուզում զգաս, այդ էլ է ինքը քեզ փոխանցում, ինքը ջահել տղու համար իդեալական մեքենա է։ Գներից այս մեքենաների խոսանք, դուք արդեն որոշեք այդ գնի մեջ այս մեքենան արժի, թե ինչ որ ձեր ուրիշ ֆավորիտ մեքենա, սենց մեքենան մոտարապես $20,000-ին մոտ է, ու իրականում $20,000-ով էլի կան մեքենաներ, որոնք հիմա խոսքի մարդկա կասի, օրդելով դրոթական Mercedes-ը բանկը քշեմ, բայց իմ կարծիքով Mercedes-ը ուրիշ էմոցիա, ուրիշ տպավորություններ քեզ կհաղորդի, որը էլի անփոխարին էլի է, բայց կոնկրետ այս մեքենայի փոխանցած էմոցիան ինձ թվում է, ասենք հատուկ այդ մեքենաները կարան փոխանցեն, որովհետև ինքը պրոստ է, որ ամերիկական, ոնց բացատրեմ, որ ուջոր ժամանակ որ նայում ենք, ասենք որ ինձ սիրում մեքենա, բան ու այն ժամանակ շատ չկար այս մեքենաներից Հայաստանում, հիմա է որտեղ շատ է, այն ուջոր ժամանակվա մեր սերունդի շատերից երազանքներից է այս տիպի մեքենաները, դա կլինի այս Dodge-երը, կլինի Chevrolet-ները, թե չգիտեմ, իրանք մի հատ առանձին ցենց գիտեն մեր համար եղա միշտ, այս են մեքենաներից մեկն է, որոնք որ ես միշտ չասեմ երազել եմ, բայց ցանկություն ունեցել եմ, որ ես ինքս այս մեքենայից ունենամ, ու ինձ թվում է դու ես այդ մարդկանցից մեկը։ Այսքանն էր այսօրվա մեր հաղորդումը, ուզում հավանեցիք։ Մտեք կոմենտներում գրեք ինչ մեքենա եք ուզում տեսնեք հաջորդ անգամ, բաժանորդագրվեք, լայք դրեք ու կհանդիպենք։